Ժողովուրդ, մի հատ նայեք այս ասֆալտի այդ քերած վիճակը, էլի, երբ որ կտրկություն են անում։ Ասֆալտն է, էլի, որ ասֆալտը փող է, այս ասֆալտն է, ասֆալտը դա ասֆալտ է։ Սա կոչվում է ասֆալտապետություն, է։ Էսա։ Քերած, բերած ուրիշ տեղից, բյուջեի հաշվին էլ էս Սա ինչքան փող։ Fake ասֆալտ Հա, է, էլի, իրաց իրաց կատեգորիան է fake։ Մեծ բլուրներ են գոյացել ասֆալտեղենի։ Ուրիշ տեղից քերում, բերում են, այստեղ են լցնում։ Բայց դա ասֆալտ չկա, ուրիշ տեղից։ Ժողովուրդ ջան, խնդրեմ, Էս բան, էլի, Արագած սարի մակետն է ասում։ Հա։ Հանկարծ իրար մոտիկ չլցնե, որ մասուսին չունենա։ Էսի հենց ընտրությունների նախաշեմին Երևանում էլ էր այս վիճակը։ Ուրիշ տեղից, այսպես ժողովրդի լեզու ասած, քերած ասֆալտն է, որը մի 1000 դրամ երևի իրանց վրա է նստում, մի 5-6 հազար բյուջեից քերում են, բայց ընտրությունների բերանն է, էլի, հեսա։ Էս բանն է, համայնքապետը։ ԿՊ-ական արգիշտը դարավ բան էլի, ասեք կանենքի Տիգրան Ավինյանի փայատերը, իրար հետ լավ գրքում չփելու են։ Բա շիբինի համար դատական գործեր էին Ոչ հարուցում բիտուն կա, թռելու։ ոչ շիբին կա, քերած ասֆալտը բերել են, նոր ասֆալտի տեղ փող են էլի հատկացնելու։ Սեփական ժողովրդի վճարած հարկերից, տուրքերից, հենա, հերթով նայ։ Մի խոսքով։